Գարնանային ամենասիրված ու սպասված տոնին, մարտի 8-ին, ժամը 15-ին, սիրով բոլորիդ հրավիրում ենք Սահմանադրության հրապարակ միասին նշելու կանանց միջազգային օրը։ Իրենց կատարումներով տոնական տրամադրություն կապահովեն սիրված և ճանաչված երգիչներ։ Արսեն Գրիգորյան, Լեյլա Սարիբեկյան, Աբո Խալաթյան, Արա Ազարյան, Գրիգոր Միրզոյան, Գևորգ Սիրեկանյան, ամենուր ամենտեղ փնտրել, ու այսօր սիրտն է իմ քեզ ընտրել, Հայկ Ավետիսյան, իմ քույրիկն ազելի, սիրածդ գարունը ուր է չի գալի, Գուրգեն Դաբաղյան, Էրիկ Կարապետյան, լինեմ աշխարհով մեկ, քեզ կրկեմ ու ինքս ինձ տամ երանի,